up. I have to tell you things about him. Just about him. Because some of them are much simple. Hum papa na yedik about them. I need people to tell about Cookie. He doesn't try and count the poker. He is Carson. He's for. He can't ban the can't try. But Jarner got it on the poker. Tarber ban the and ask him. He is Carson. He's not a bad Jarner. Again, for bowler now, I was thinking, okay, that was the Slavery, Europa, and Maxim Gorky had copy. The identity of the Slav Hoki wants to let them off. But I think he didn't choose to think of it. He didn't choose to think of high chair, but I was thinking, it's like William de Kuningi Banner and Cartoon, Ida now McNern with Carlin, he had the interview. Ինքն ինչ էր պատմում Գորկիի մասին, Վիլյամ դե Քունինգը ամենահայտնի ամերիկյան նկարիչներից է համարվում, չէ՞։ Ոնց է ինքը Գորկու հետևից վազել։ Խնդրել է, որ Գորկու կողքը նստի ինքը։ Խնդրել է, ասա, կարամ կամ կողքը նստեմ, նայեմ, թե դու ոնց ես նկարում ու։ Այն վիդեոյի մեջ էր կարող ասում, ասում, փողոցը հասնել, պես հետևից վազել իրա, որ իրա հետ դու քաչապ ուտեմ։ Ասում ենք նկարչության մեջ էր դասում, we were all trying to get caught up with him. Մաճախսն փողակի մասին բանա պատմում։ Gorkin was a very proud Armenian. As Masari mot asmer, I'm going to take you back to the old world. Hin yerkep katanam jos bolorin. As I'm going to take you back so you can see what nature is really like. Uap asma ira ushkumit gites inchner vartush na asum. Khura asma inka amen or mor yerkeri na yerket hin yerk. Viram de kunin asma amen or asma bolois asmer Listing Armenian, as my hiding your kids over us, and comes up to your kid me asking him head. Who to Maniana shall see the Lartash? Hovanas to Manian. Grikin on a Sedaira mood. Who couldn't ask my inca amenor as my to Manian at Cartum the Garelus? Artas Anomet, who asked my insasumet, the Kaganam Lorries, the Ganam Lorva there, the Sore Barchanam, and the Raim Gianca Verchanadu. Anantas me to Ganam Hyasan has touched him Garamanam. What get us from this? Անունի փոխելն է քույրն ասում է ինքը անունը փոխեց որովհետև ասում է ինքը երբ որ եկավ ստեղ ամերիկա ասում է ինքը ուզում էր ինքը ասում է շատ հպարտ էր որ հայ էր չէր ուզում թաք դնել իր հայ լինելը բայց ասում է ինքը ուզում էր նաև լինել ասում է ինքը ուզում էր որ ինքը դառնա հայտնի նկարիչ հայտնի մեկը նոր ինքը այդ ժամանակ բաց հայտորեն ասի ես հայ եմ ոչ թե այդ տանջվելու process-ի ժամանակ իրան որպես հայ ճանաչ են, որ ինքը տանջվում է դեռ։ Ինքը ասել է, ես պետք է մինչև վերջ գնամ, աշխատեմ այդ ժամանակ բոլորին որպես հայ ճանաչ են, ոչ թե այս process-ը ինքը տանջվում է, ասեմ հայա դրա համար է տանջվում։ Ուրեմն Վիլյամ դե Քունինգի հետ գնացել է, ասում ենք հայ ընկերներ ունենում է, լրիվ իր հայ լինելու մասին է խոսում Վիլյամ դե Քունինգը, լրիվ ապնես բաները որ ոչ նոր չգիտեն իր համար։ Զիլ գիտա էս գիտար։ Ասմա հայ ընկերներ ու նրա ասմա ինքը, մի հատ մարդկա այդ մարդը միշտ չար է, չի բանակ, հայտով հայտա գործ է եղել այդ մարդը, սկալպյուր է եղել։ By the way, մի բան, որ գործ ու մասին ոչ մեկի չի տեղ, որ ինքն է աղավ, բազան սկալպյուր է եղել, ին, ու ինքը փոքր ժամանակվանից բանում, իրա մոր հերը, պապական իրա, մամական մոր հերը, էլի, իրան փայտով աշխատել է սովորացրել։ Իր այս վերջի այս Վենիսում իրա ցուցահանդեսը որ եղավ, Գորկու վերջի։ Նայեցի վիդեոները, դրա համար է ուզում գնալ Վենիս, որ Գորկու ցուցահանդեսը դեռ տեսնեի։ Իր քանդակներից էլ էին վերել, որ իր աղջիկը համար ինքը ոնց է ձեռքով այդ բաների սարքել, ընձյուկների սարքել, ասում մի հատ մեղ չի օգտագործել։ Այսինքն ինքը ես կարող ասել փայտի հետ աշխատի, մշակել է փայտը ճիշտ ձևով։ Իր ձեռով ասում կգնի փայտը փոխ ու վերում է ջարդում վերում է։ Անտարից ու երեխեքի համար խաղալիքներ էր սարքում ասում այդ փայլերով առանց մեխ օգտագործելու առանց ոչ մի բանի դրանք սա սկապչուրը դնձրել էին ցուցահանդեսի մեջ իրա ատ ուրեմն ասում հայ ընկերներ ու ներս ասում երևի ասում դա հայկական բաներ ասում իրանք ասում անդակ վիճում էին իրար հետ ասում հայրենով էին վիճում իդ մարդու անունն էլ եղել է հայկ չգիտեմ ինչան բայց անունն այն էլ է փոխած եղել այդ ռնե ասարկել ասում իրար ասում
իրանք վիճում էին անդա, բայց ասում չէին կռվում, ասում անկերներ էին, բայց ասում անդա վիճում էին անդա, disagree-ին անում շատ բաներում, ասում երևի դա հայկական բնավորություն է, էլի ասենք վիճելը դա, ուրեմն ասում Վիլյամ Սարոյանի ասում թատրոնը վերեցի Նյու Յորք, մոռացա թատրոնի անունը, որ նա ասում գնացինք, ասում միասին, որ Վիլյամ Սարոյանի թատրոնը, ասում Տոմսեր առավ ինքը, որ գնանք միասին, ասում մտածեցի, որ ինքը ես հպարտ է, էլի ասենք, որ Վիլյամ Սարոյանն է հայ, իրանման, հին աշխարհից է իրանման, ասում ինքը, որ դուրս եկանք, վերջացրեցինք, ասում ես նայեցի իրեն, ասի, Գորկի, ինչ կարծիք ունես, ոնց էր թատրոնը, ասում է, ըստ իր ասովորության, ասում ինքը պիտի դժգոհ էր, ասեց, լավը չէր, ասելա ինչի, ասելա, որտով է թատրոնի մեջ մի հատ պահ կա, որ հերը իր տղուն ուղարկում է, խանութի տիրոջն ասում է, որ մեզ պարտքով բան տվեք, էլի փող չունենք, թող պարտքով մեզ տվեք ուտելիքը, մինչև փող աշխատեն բերեն տամ, ասում է, այդ պահը իր դուրը չի եկել գորկու, ընք ասում է, ոչ մի հայ տղամարդ իր երեխուն չի ուղարկի, որ երեխեն գնա վիզը ծրի, տենց բան անի, ինքը կգնա կանի իր երեխու համար, բայց ինքը չի անի, ինքը դրա վրա է կենտրոնացել, որ դա հայկական բան չէ, դա հայկական մոտեցում չի եղել Սարոյանի կողմից, տեսնում ես, թե ինչ էր նա նկատել. Ուրեմն Ջաքսոն Փոլակը, որ հայտնվել է Գեղտոտը, չի սիրել Գորկուն, ասում միակ մարդները, որ Գորկուն չէր սիրում, ասում բոլոր նկարիչները պաշտում էին իրեն, շատ դժվար բնավորություն ա ունեցել, ասում ագրեսիվ էր դառնում, բայց ասում համել ասում գիտենք, որ ինքը բարի է շատ, ասում շատ բարի էր, ուղղակի ասում իր մեջ anger կար ընդհանուր կյանքի հետ կապված իր բանը, բայց ասում ինքը բոլորին սիրում էր, հարգում էր, ասում իրան բոլորը պաշտում էր, ասում հերոս Գորկին քայլում էր Նյու Յորքում, բոլորը գիտեին, որ Գորկին ա, ասում փող չուներ, շատ ծոված էր միշտ, բայց ասում միշտ իր տեղը տեղին հակած, կապած, միշտ սիրուն, սիմպաթիշնի, ու ասում անտա շիշքյաբա պարտիներ էր, ասում ինքը անում, իր վերջի փողերով ասում հրավիրում էր մեզ իր տուն, ու ասում բոլորին ասում էին, but you don't have to do this, ինքը ասում էր, I know I don't have to do this, I'm doing it, hey, look, like, ասում էին, he wasn't feeling things because he wanted to tell people, I feel like this, ասում he was just feeling it, and all those feelings were in his artwork and the way he was living, ինքը ասում, I feel happy, I feel sad, he was feeling and the feeling was his life, էլի հասկանում ես, կայֆ բան է, լավ է քարագրում. He wasn't feeling to talk about his feelings. Որտեղ Գորկին դժվար բնավորություն ունի, ու շատերը գիտեին, որ ինքը տենց է, բայց իրան they weren't holding that against him, էլի, որ չսիրեն Գորկին դրա պատճառով, իսկ Փոլակը կեղծոտ ման է եղել, ասել I don't need to put up with that, այդ իր բնավորության հետ, ու Չանդեսի տեղը վիրավորել է Գորկուն, վիրավորել է, ու դաժե Վիլյամ դե Քյունիգն ասում է, սիրուն չվիրավորել, տհաճեր էլի ասում է այդ իրանց բանը, ասում է Գորկին շատ չափած ձևաց էր, ասում է հիտերն fight back, ասում է ջեբը միած սուր դանակ ուներ, ասում է ինքը միշտ իրա ջեբը էր դանակը, ասում է բոլորը գիտեն, որ Գորկին իրա ջեբը դանակ ուներ, բայց ինքը մարդաս բան չի, դրամա չի պահում, որտեղ որ ինքը պահում այդ դանակը, որտեղ ինքը նկարի ջան, ասում է ֆուլ մարդ փոլակ ասում է իրան վիրավորեց, ասում նայեց աչքերի մեջ, ասում է ձերը տարավ ջեբը, ասում է սուր դանակը հանեց բան, հանեց դուրս, ասում սաղ սենց վախեցան, ասում հաջորդ բանը որ ինքը այս մոտ ձերը տարավ ծոծի ջեբը մատիտ հանեց, ու ասում իր համար այդ մատիտ բանը դանակը շատ կարևոր է, միշտ իր մոտ էր, ինքը նկարի չէր, ասում պետքա իր մատը տա միշտ պերֆեկտի սուր լիներ, ասում ինքը դնում էր, ասում ասենց դանակը ասենց սրում էր, անտակ ասում այդ դանակը հանեց նայեց փոլակին, ասում այդ մատի տանեց, սկսեց աչքերին նայելով սրել է մատիտը, չվախացնես ինձ էլի, ու բանը ասում այդ մատիտով սրելը, մատիտը ասում հանում էր, ասում ասենց դնում էր, ասում այն point էր, ասում իր համար գիծ ամենակարևոր բանն էր նկարչության մեջ, իր գիծը, ասում մատիտը միշտ perfect sharpness ունենար, ասում դրա համար դանակը միշտ ասում հանում էր, ասում դնում էր, սրում էր, ասում այդ մատիտը ինքը, որ կարողանա դրանով աշխատի, միշտ ջեբը բանա, մատիտ ու դանակա ունես էլ որ ուրեմն քույրն էլ պատմում է Վարդուշը, ասում է ինքը չի սիրում ձևական ոչ մի բան, քուրը շատ շատ է իրան պատրկանտը փողը ուղարկել, ինչքան շոր ունի ինքը հակած նկարների մեջ, ասենք որ տան սիրուն ժակետ, մերթ, դրիվ քույրն ար, ասում ես էի առնում ուղարկում, բայց ասում է ինքը դենց էլ անում,
Ասկուն անդա տասելա, ասում որ իմ ացանքի բանդարակով, ասում զանգեցի ասի Գորկի, արիս Չիկագոս տեղ հայեր, հայ բժիշտներ կան, դոկտոր Հարությունյանի մոտ արի գնան, քեզ կտանեմ, ասելա, օֆ, ավես չկա, սա բժիշտներն են նույնն են, ասում որ չգիտեի որ տենց, քուրը չի իմացել որ տենց դրեք կտրտել են խեշմա, ասում ստամոքսը բան, էլի չի իմացել, քրոջը չի ասել այդ ամեն ինչ ինքը։ Հետո բանը, ասում մի անգամ ասում եկավ Չիկագո Գորկին, որ ասում ա խասա պետք Գորգին վերջապես գա, ասում ա մեր ասում բոլոր հայերին ասում հավաքեցի մեր տուն, ասում ա շատ ասում ա կարայի փողը հանեի տայ Գորգին, որ փող ունենար մոտը, բայց ասում ա տարածեցի երեկո կազմակերպում, որ ախորը ճանաչել մեր հայերը Չիկագոյի, կանչելա ու եկելա հավաքույթ ա կազմակերպել, ասում ա եկավ մեր տուն մտավ, ասում ա այդ ժամանակ նոր մազերի Պրիչեսկայ ա եղել, որ սենց wave էին անում, կնիկներս ես կնխին, ասում ա գնացել ասում ա մազերը սարքել էի տվել, մտածրով ախորս գա, հեսա լավ բան թող տեսնի, որ ստիրունացել եմ, մաքրվել եմ, ասում եք ավ մտավտուն, այդ ձենգեց մզարից ասպրնես տարավ բաղնիք, ինչ ես մեկ լուխոս կողղեց վաննայի մեջ, կրխի չուր լծրես, ասես մյուս անգամ չտեսնեմ մազեր, թենց անես, դու պտի բնականես մազեր թող թավվի, թեն ստիրուն լինի, պետ չի, որ գնաս մազերը սարքել տաս, ասում դրա հետո երբեք մազերի ձեռք չտվեցի, որ դին թույլ չէր տալիս, շատ կապված են եղել քուրու ախպեր, ամեն օր անընդհատ գրել են, Վարդուշն ու Մուրադը գնացել են Հայաստան 36 թվին, մինչև 39 թիվ Հայաստանում են իրենք, հետ են գնացել ընդեղ իր ամուսնու հետ, Ադո Ադոյանի հետ ընդքնտեղ բան ա ունեցել, կապ ա ունեցել, պատմելա, որ Գորգին գիտես Նյու Յորքում արդեն նկարիչ ա դարձել, ընդեղ աշխատում ա, ու այդ Ադո Ադոյանը ընդեղից բանը, նամակներ ա գրել Գորգուն, ասլա Սարյանին ճանաչում ես, այդտեղ հայտնի Սարյան կա, Գորգին ասլա հայ, հայկը ճանաչում եմ, բայց ինքը ստայլի չիս, ինքը իր ստայլը ոնց որ կրա, արդեն ես դրանից անցել եմ այդ պրոցեսը, ինքը այն ինչ որ ես դու էքսպլորեր անում էլի, ու ասում անդադ ուզում էր Թումանյանի մասին գրել, անդադ, ասում են երեք բան էր կարտում, Խաչատուր Աբովյան էր շատ սիրում, Նալբանդյան և Թումանյան, ասում այդ գրքեր ենք իր տանը միշտ ուներ, ասում այդ բարձրտակ Թումանյան էր պահում ինքը, շատ սիրուն հայրենա խոսացել ու գրել ինքը, երբ որ եկել են իրանք Երևան բանից, ինքը քրոջն է ստիպելա, որ Երևանի հայրենով իրանք սկսեն սովորել խոսալ, որտև դրամալա Խաչատուր Աբովյան շատ սիրել ինքը, որտև մտածելա պետք է այսօրվա դարում, մենք սկսենք արդեն մոդեռն բանով, էլի ավելի ժամանակակից հայրենով, դա կարևոր է, տենց խոսանք, դորն եկելա, որ Նալբանդյանն էլ Խաչատուր Աբովյանն էլ ավելի բան են, պրոգրեսիվ են եղել, ասենք իրանց approach-ը էլի բավջե կյանքի։ Oh, she would have to be. She would have yeah. to be. And the other two boys are good. Alex, he's always been a you know, the kid. I would find him at 2 or 3 in the morning and my kids would be room. Բաների աշխատանքը, համ էլ սկսելա թերթերում բաներ գրել, թուրքերի դեմ,
դեմ բաներ ա գրել ինքը անդադար ու վանից ինքերներ ա ունեցել իր անմանը այդ որտեղ փաղել եկել են այդ ժամանակները ապա դրանց ասում այդ տղաների հետ միասին բաներ էին տպագրում դենց բայց ինքը կրթություն չունի դենց չի ասենք արվեստի պատմություն ասովորել Հայաստանում մանավանդ էլ թվեր ինչ արվեստի պատմություն չէ ինքը ինչ որ իմացել ա ինքնուրույն ա արել իր լրիվ Վիլյամ Դեկվինինգը բոլորն ասում են, ասում որ ինքը եկավ Նյու Յորք, ասում ինքը անգլերեն չգիտեր ասում կարգի։ 19 տարեկան եկել է Նյու Յորք, անգլերեն ոչ թե իմանա, չէ։ Ասում որ շատ ասում բան է, grammatical error-ներով էր ասում, բայց ասում որ ինքը խոսում էր, ինքը նենց presence-ները պահանջում, իր բանը պահանջում, բոլորը լսում էին իրան, ոչ թե ինքը նենց confidence-ով էր խոսում ու պատմում, որ ասում ինքը չէր կասկածում իր անգլերենի վրա կամ իր լեզվի վատ լինելու վրա։ Ասում եմ ինքը ամեն ինչ գիտեր, ասում եմ բոլորս մտածում ենք, որ ինքը երևի old world-ում լավ կրթություն ա ստացել, բայց 13 տարեկանում փախել ա եղել այդ կրթություն։ Ու ասում եմ ինքը միակ մարդը, ասում որ ասում այս ժամանակ 20-ական թվականներին Նյու Յորքում, ասում ով գիտեր Պիկասոյի պատմություն կամ Սեզան, ասում եմ ինքը նենց էլ նկարագրում, նենց էլ պատմում, որ ինքը գայ ա, էլ ինքը դրանց բանն ա expert na profan sezani Picasso-ի Matisse-ի ամեն ինչ դիզի։ Մենք էլ թեկուզ 20-րդ դարում էր ապրում, բայց մենք 19-րդ դարի ռոմանտիկ էր, այսպես էր։ Իրա ապրելակեր ու իրա օտեքսը ասում ավելի old fashion էր, էլ իրա բանով, ասում դա երևի իրա հայրիններ էր։ Ու մի հատ էլ բան պատմեմ։ Ինում են կազմակերպում, այնտեղ ձերի շիշկի ապակի երեկոյա կազմակերպում ու հրավիրում եմ նկարիչների մի քանի, որ հայտի նկարիչներն էին այդ դնում, Crowley, Alexander Calder, դրանց բանից աղին կանչում ա իրատում, փողջուն են, ոստա փողջուն են, ոստա մահավակում էր այդ սիտում էր, ոստա սկսում էր կեսից հայր են պարել, ոստա բոլորը ոստա հասկինակը հանում էր, նկարը որ կայ, որ պարում ա, ոստա սաղ իրան էին նայում, թե ես ինչ ա անում, ինք հատա երկում էր, ոստա կարևոր չէ, ինքը հայր են բան արել, ասում որ կազմակերպեց, ասում ենք շուր եկավ Green-ը, եղել է gallery height-ի gallery-ները եղել դրանց Green ընտանիքը, դրանց էլ է հրավիրել, ասենք իրա ցուցահանդեսը կազմակերպելու բան, հրավիրել է իր տուն, դրա կնոջը, որպես այդ հավաքույթի ամենամեծ տարիքով կինը, դրան ասել է դու գնա սեղանը դի, կնոջը, քանի որ դու մեծ կին ես։ Այս կինը վիրավորվել է դրանց, ասել չհարկես այն չես ինձ պենց ասում, յանի ինչ կապում ես, որ կին եմ, ինչի պետք է ես Like, I'm in charge of marinating the meat. I'm in charge of... Toshni patum atan sen gerem dekhin. Asma as in khipti khorni tens bana, che to toshni haykakan bana da, eli. Asma ink asas I'm in charge of marinating the meat and making the meat. You are the woman, you are in charge of gna segana drek banarek du mes nes. Asma viravorvets er asma nobody understood what he meant. Asma they all took offense to what he was saying. Asma I knew was coming from the old world mentality. Asma because that's who he was. It wasn't because he was trying to offend anybody. Հասկանում եք, մինչև հիմա այդ նույն բանը կա, էլի, ասենք ամստեղ, համընդեղ։ Բանը որ եկել է Նյու Յորք, իան միանգամ ուզ ընդունել են ընդեղի ամենալավ նկարչության դպրոց ինստիտուտներից մեկը որպես դասատու։ Ու ասում ենք անգլերեն շատ լավ չգիտեր, բայց ասում իրա confidence, ասում ինքը նենց էր նկարում, ասում նենց draftsman էր ինքը, որ ասում իրան նայեցիք, միանգամ ուզ գործի ընդունեցին կապչուներ ինքը անգլերեն գիտի դա, ասում ինքը ամբողջ օրն անցկացնում էր թանգարաններում, Museum of Modern Art, ու ասում Whitney շատ էր գնում թանգարան, ասում գնում էր նայում էր այդ նկարները, Պիկասոյի, Van Gogh-ի, սկսել դրան գալ Ամերիկա արդեն։ Renaissance collection-ն է շատ սիրում ինքը։ Ասում եմ, որ ընդունեց ու իր աշակերտների հետ ինտերվյուներ կա։ Նա տախտիկ, ասում է 18 տարեկան է, ասում որ իմացա, ասում գնացի այդ դպրոցում, որ ընդունվեմ որպես աշակերտ։ Ասում երկու հատ դասատու կար, մեկը գորգիներ, մեկն էլ մատուրի դասատու կար, ասում այն մեկը անգլոսաքսան մարդ է։ Թեպիկ ասում ոչ մի բան չուներ տեսքի իր յուրահատուկ բան չուներ, սովորական
typical professor, Anglo-Saxon looking. One of them was twerking. So everybody knew if you twerk his class, you were in for a treat, but you had to be aware you were twerking. This is a personality. So kind of like his yabori, kind of like his tanji, kind of like, you don't know what to expect when you get twerky. Asma yesenga Gorki dasarana. Asma im kyanki amenalav zhamanakter, vor hima usum hishem, asma shat asum mez ink'e ոնց որ տանջեց իր բաներով, բայց ասում there was no experience like that for me. Ասում եմ ինքը մեզ չէր սովորացնում, թե ոնց նկարենք. Ինքը ինձ ասում մեզ ասում էր, եթե նկարել գիտես, ուրեմն եկել ես ստեղ, դու աշխատի քո նկարչության վրա. Ասում իր նպատակը մեզ նկարել սովորացնելը չէ, ասում մեզ ասում գնում ենք իր մոտ, ինձ ասում էր արեք իմ մոտ, տեսեք ես ոնց եմ ապրում, եկեք իմ մոտ, տեսեք գնում ենք թանգարան միաս, ասում էր տանում էր, կանգնացնում էր ասում էր Պիկասոյի նկարի դեմ, ասում էր դե նայեք ես նկարի. Ասում եմ, շուրը գալիս Ռենուայի աղջիկներին էին նայում ասպետակլոր, ասում եմ, սիրուն է, այլ էլ սիրուն է նկարած, դա Պիկասոն չէի հասկանում, ասում եմ, he was forcing us to see. Ասում եմ, տենց էր մեզ սովորացնում ինքը, ոչ թե նկարել դրաֆտ սովորացնելով. Բոլոր աշակերտներն իրա հետ են ասում, ասում են, որ իրանման դասատու չի եղել երբեք, որտեղ ինքը իրա ստայլն էր դասալու. He was extremely immaculate. Asma punctuation չէր սիրում բոլորովին. Asma եթե իր արվեստանից մեկը գալիս էր, asma մի բան տեղը չէր դնում, ասենք թափած էր, asma ինքը asma բան էր անում, asma please leave. Asma չէր սիրում, asma ինքն ամեն ինչ շատ եղել ինձ մակ, asma ինքը դրա մեջ էր thrive լինում, էլի ասենք իր բանի մեջ. Ու asma իր asma իր արվեստանցում, asma իր արվեստանցը նենց էր, ասմա օրինակելի է, բոլոր նկարիչները ասմա ուզում էին գային իր արվեստանց, տեսնեին, թե ինքը ոնց է աշխատում, ասմա դրան առանց սկսած նայում են, թե Գորկին, ասմա ինքը տենց բան է եղել. He was a mystery to people, իր ամեն ինչով. Ինքը ասմա, he wasn't acting like that, ինքը տենց էր ուարկի, ասմա, he was a mystery, ասմա գայաս էինք, ասմա ինքը նենց վրցիններ ուներ, ասմա ասմա ինքը մարդը փող չունի, ասմա վրցին որտեղից է կարողանում առնի, ասմա ասում եմ, he had brushes of all sizes. Ասում եմ, սիրուն դասավորած էին, ասում եմ, ինքը գիտեր որը երբ օգտագործի. Ասում որ գայս ենք, ասում ենք, Գորկի, ես էլ եմ, ասում եմ, ժամանակ դիպրեշնի տարիներին ա եղել, էլի, ասում եմ, մենք էլ ենք վրցին փնտրում, որտեղից գտնենք, ասում եմ, here, take mine, ասում եմ, բան չուներ, չէ, խոզություն չի ունես, որ ասենք, ասի, նահազիվ եմ աշխատել, բրել, ասում եմ, թողնում էր, գայս ենք, տանում ենք, ասում եմ, հետ չբերես, տար, չէր ուզում, ասում եմ, իրա դուրս գնա իրա բանը, նույնիսկ հետ գանես, ասում եմ, ինքը սիրում էր իրա անկյուն, ասում եմ, լուսավորություններ, պատուհանները, Մարդուշը, որ հետ է եկել Հայաստանից 39 տվին Մուրադի հետ, եկել է ու հղի ա եղել արդեն Կարլենով, ու Կարլենը ծնվել ա Գորկի արվեստանոցում, 4 տարի ապրել են իրան Գորկի մոտ, Մարդուշն ու ինքը հետո Մուրադի համար գործ ա գտել Գորկին, բան, իրան կերն ա եղել Մուրադն էլ էլի, ու շատ ուրախ ա եղել, որ քույրը գոնե Մուրադի հետ ամուսնացած, ասում եմ, որտեղ ասում եմ, իր ամբողջ կյանքի նպատակը ես էի, ասում եմ, he was responsible for me, որ մամաս մահացավ, ասում եմ, մնացին երկուսով, Հայաստանը Հայաստանում իրանք որտեղ փողոցներ են ապրել, մատ ընտանիք հարուստ, հայ, եկել է իրանց վերցրել այդ աղջիկ, ասել եկեք մեր տուն, ես ինձ տղա աղջիկ եղեք, ու ասում է ինքը այնքան բաներ, ասում է ինքը ասում է ես չեմ գա ձեր տունն ապրեմ, ասում է պտի գնամ հետ մեր վանը պտի գնամ հետ, ասել պտի գնամ ընդեղ մամաս մեր ամեն ինչը թաղել է մեր տան տակը, պտի գնամ ընդեղ ես գա ես եմ ձեր տղա դառնամ որ ինչ, ասում է ինձ ուղարկեց, ասես դու գնա աղջիկ ես, դու վեճի գիշերները դուրս գնա, ասում է ինձ ուղարկեց ընդեղ շաբաթը մեկ ասում է գալիս էր, ասում է հասել չէր ուտում, ասում է իր աստուն, ասում է երբեք չէր ընդունում էլի ուրիշի ոնց էր բանը, 14 տարեկան տղա Դանթեի տարիքի պատկերացնես, ասում է ինքը ասում է ինձ փրկեց իմ կյանքը, ու տենց քրոջը դրած ուսերին բերել հասցրել է Ամերիկա, հետո պսակվել է Մուրադի հետ քուրը արդեն, նոր ինքը հանգստացել է, այլի որ արդեն լավ մարդ ու է դա քուրը ամուսնացել, բայց էլի մինչև վերջ responsible ազգաշը քրոջ համար, Կարլենի համար, նամակների մեջ մեջ գրում է, Կարլենի սպաչիկ մուղարկի, շատ լավ նայես գիրքը, բանա, Կարլենը գրել է 83 թվականին այս գիրքը, շատ կապիներ չկա, այսի հազիվ իբեյով եմ գտել, ու բանա արդ, Կարլենը հիմա չգիտեմ կա դեռ թե չէ, բայց այդ ժամանակ ինքը he was a professor of journalism, University of Ohio. Տեսնես Գորկու աղջիկների հետ կապ ունեցել այդ գիրքը, հələ չեմ հասել այդ վերջի մասերը, կարող է իրանց հետ էլ ինտերվյուներ լինեն, բայց մինչև հիմա ինչ-որ կարծատել եմ, ամենաչսիրածս ինտերվյուն Calder-ն է, Alexander Calder-ը, տափակ, բաբջի Գորկին չի հասկացել, նենց չորտ օր, նենց ամերիկյան բանով, այլի approach արել,
But yeah, I don't know why he was so mean. Nobody got Gorg. He didn't care to know. But Amena Hamas the Amena Lava Banna and Vilam de Kunina. Also, in Kanaka Vilam de Kunina, you love Nainka. Who wants a posh tele, wants on the Karagrim Gorki, up the Tamed Master Casta, sort of Chem Karavas at him. The wants in the Karuming, cause met Nakaru process either. The wants as Marsh Hatum. As my Hamas Madamena Salman Alinas, the wants as Madunum of my Nerik Ksu, wants a Karagam, it was my Nerik Mitchit Gids Hanel. It was my Rivas Martin Virtue Martin Panel. She eliminated it at Greener Avery. She asks it Avery minimal. Մաներ ու ջրաներկի նման էր արդեն քսում գույնը, չէ՞։ Ասում եմ զարմանում եմ, թե որտեղից է իր մոտ այդ բանը գալիս։ Ասում եմ հետո ասում եմ սկսեցին իրան արդեն դրանից հետո իրան հետևել արդեն, երբ որ ինքը չկար։ Ամերիկացիներին չի սիրել, դրա համար վելամ դեկուն ենք սիրել, դու եվրոպացի ա եղել ենի ու չի սիրել իրա, սիրելա որ ասում ենք ստանդարտներ ուներ իր կյանքում։ Լրիվ հայ էլ եղել է, որտեղ իր մերը շատ հայ ստանդարտներով ա եղել։ Շուշանիկը իր մերը իր մորը նկարել ա, չէ՞, այդքան այդքան չէ, մորը պաշտել ա, բայց իրոք ինքն ինձ ա իր մորը պաշտել արդ մերնել իրան այդ նույն ձևով։ Ասում ենք որ Վանում խաղում էր, ասում ենք փոքր երեխա էր, ասում ենք գնում էր մեր գյուղի նկարիչն էր, երեխա 7-8 տարեկան, ասում ասենք գնում էր եկեղեցի, ասում էր ինչ կարամ անեմ ձեզ համար, ասում է իրան գործ էին տալիս, ասում էին զատիկի ձվեր նկարի, ասում նենում էր մանյուսկրիպտներ էր անում զատիկի ձվերի վրա, փոքր երեխա էր, ասում է մամաս ասում է հիանում էր դրանով։ Հետո ընդ գյուղի իրանց մարկանցի հետ են խոսում, ասում է ինչ ձևի կին է Շուշանիկ իր մաման, ասում է իրանց ընտանիքը ասում արիստոկրատների ընտանիք էր, տենց գիտենք էլի որ ինքը տենց ընտանիքում ա մեծացել, ասում է Շուշանիկը ասում է բնություն շատ էր սիրում, ասում է դուրս էր գալիս, ասում է ամեն առավոտ մերը, ասում է գնում էր սարերը բարձան, մեր նստում էր ասում է ծառերի տակ, ասում է ինքը ու երգում էր, ասում է ծառերի տակ, երեխան տենց կյանքով ա մեծացել Գորկին, ասում է Գորկին իր համար լրիվ ուրիշ բան, ասում է աղջիկներ ուներ, բայց աղջիկները կարևոր չէին իր համար, Գորկին էր ինքը պաշտում ու միշտ ասել ա դու պետքա դառնաս նկարիչ, դու պետքա դասատու դառնաս, քո կյանքը ուրիշ նպատակ ունի, ասում ամեն ինչ անում էր որ տղեն միշտ մատիտ ու գրիչ ունենա, որ կարողանա նստի նկարի Գորկին, ու դրա համար ինքը այդ բանը տեն շարունակել ա, որ եկել են Ամերիկա իրանք, որ եկել են Բոստոն հորը գտել ա վերջը, հերը իրան ասել ա այդ գործարանում աշխատի, հետս կռվել ա հորը դուրս ա եկել, ասա գնում եմ Նյու Յորքի, ես 19 տարեկանում, ու ասում ա բոլորը դեմ էին, մեր բարեկամները բոլորը, ասում էին ուր ես գնում Նյու Յորք, ստեղ աշխատի, հայերը բոլորը ստեղ են, ասում մենակ ես էի վարդուչ, ասում մենակ ես էի վրա, ասում իրան բան արեցի, որ ասում մամաս էլ նույն բանը կասեր, գնա նկարիչ դարձի, մնում ես ստեղ գործարանում աշխատես, որ ինչ, ու միակ մարդը, որ ունեցել է ամբողջ կյանքը, քույրն ա եղել, դրա համար անթաց գրել են, ամեն ինչ գիտի քույրն իր մասին, ինքն էլ քրոջ մասին, ու քրոջ հետ էլ ծաղկիրքը քրոջ բարերով ա նկարագրեց, հիմա ասենք ոնց որ մեկը գա ինձ ասի աղբյուրդ մասին պատմի, քեզ ինձ այս լավով կարա ուրիշ նկարագրի կամ պատմի, չէ, աղբեր տենց փոքր ժամանակվանից ծնված օրվանից պատմում ա Գորկու կյանքը, շատ հետաքրքիր հարցնում ա Կարլեն այդ ամերիկան նկարիչներին, բաներին, ասենք Վիլյամ դե Քունինգին, ասում ա ինքը խոսում էր իր հայ լինելու մասին, դրա մասին շատ էր խոսում, ասում ա ինքը ասում ա չէր, ասում ա կարիք չուներ ինքը խոսալու դրա մասին, ասում ա ինքը հայ էր, ասում ա ինքը իր ամեն ինչով, ասում ա ինքը հայ էր, ասում ա ինքը չէր թաքցնում որ ինքը ուրիշ բան ա, ասում ա ինքը երբեք չի ասում, չէր ասում որ ես Եվրոպայի, ես ինչ բաների գեներից եմ գալիս, ասում ա ինքը ասում էր որ գծախ սարկած ա որ ասում են ինքը ուզեցել ա սենց լինի, ասում ինքը տենց բան չի կար, ասում ինքը պետք չէ որ ինքը ասի ես հայ եմ, ասում ինքը հայրեն էր երգում ու պարում, ասում դա արդեն ինքը տեղով հայ էր, պետք չէ որ ինքը ասի թե ինքն ով ա, հայ ընկերի հյուր ունեցել մոդել մինչև ես կնգա այդ ամուսնանալը, ասում ա սիրուն աղջիկ էր թուխ մաշկով, հայ Նյու Յորքում մոդել ա եղել, ասում ա իր հետ relationship-ի մեջ էին իրանք, ես աղջիկան բան արել, շատ ա երևի հայ տղամարդու պես բան արել, տիրել ա, ես աղջիկն է փախել թողել գնացել ա, he's acting like my father, բաժանվել ա ու Գորկին բան ա տարել, դժվար ա դա տարել շատ, բայց ասում ենք շատ էր սիրում իրա ստանդարտներն ու ասենք իր համար իր մերը ոնց որ գադս լիներ որպես կին, ու ասում ա ինքը կանանց տենց էր միշտ դիտում, ասում ենք որ physically attractive լինեն,
խելացի լինեն, կրթված լինեն։ Ասում են կանայք վիրավորվում էին, ասում են ինչի՞ ես մեզի որպես բան, ֆիզիկալ բան տեսնում, էլի անպայման եթե սիրուն չեմ, ուրեմն լավ չեմ, ասում են բայց դուք չեք հասկանում, էդ էլ եղեք, բայց այն էլ պետք է լինեք, էլի ոչ թե մենակ խելացի ու գեր։ Շատ խոսացի կորկու մասին։